Հաջորդը կոչվում է Magic Whip, կախարդական մտրակ. Տեսնենք սա ինչպիսի տեսք ունի և ինչպես է այն այրվում, ինչպիսի հրավառություն է կախարդական մտրակը. Մենք այսքան տարբեր տեսականի արդեն այրել ենք, հիմա կախարդական մտրակը այս կարմիրն է, երկար, մի ծայրը պետք է վառենք և երկու մտրակ ենք հա, այսպիսի հրավառություն այս հրավառության տեսականին դեռ չենք օգտագործել, մենք շարունակում ենք օգտագործել և մեկ-մեկ ներկայացնել, այս մնացածներն էլ սրանք դեռ օգտագործվածները չեն, տեսնենք որն է հաջորդը. Այս երկու տուփերը միասին պետք է հրավառենք, այժմ տուփերը կոչվում են խաղային դրամատրություն, անգլերենով Game Mode. Առաջինը և երկրորդը. Ահա միացրեցին, երկուսը միասին, նորհավոր տարեդարձը Ամերիկամ, աստված օրհնի և շատ մարդիկ դառնան քեզ, շատ մարդիկ դառնան աստծուն, խաղաղություն բերի աստված ամբողջ աշխարհում, ոչ միայն Ամերիկայում, թե Հայաստանում, թե երկրի մյուս վայրերում, այս դժվար այդպես լինի, որտեղ դա կլինի արդեն երկնային կյանք. Խաղաղությունը պետք է լինի մեր սրտերում, որը ոչ մեկ չի կարող մեզ այնց վերցնել, և այն կլինի մշտական ուրախության աղբյուր բխող մեր սրտի մեջից. Հաջորդ հրավառության տեսակն է կուկու, սա պետք է անենք, ասպես երկար մոմի պես, տուպ է, և տեսնենք եմ այչ, երկու կուկու տեսակի հրավառություն մի և նույն ժամանակ իմ զանգին ու զրանգին միացնում են, ահա այսպիսի տեսակի և ձայն, տարբեր կողմերից ձայներ են լսվում, եթե ուշադիր լսեք,
Մյուս տներից նույնպես ձայներ են գալիս։ Այս շամին միացյալ նահանգներում շատ կան ձայներ կա։ Սա պայրո է կոչվում։ Միացրեցինք, սա չիկին էր, չիկի տեսակը, չիկի ֆաունտեն, ճիշտ է Հայաստանում շատ ավելի տարբեր տեսակներ կան, սակայն այստեղ կենտրոնացումը ապահով տեսականի և օրինական օգտագործելու վրա է։ Հաջորդը լմբո կոչվող հրավառությունը, տեսնենք սա ինչ էֆեկտներ ունի։ Լմբո հաջորդ տեսականին նիոն ֆորս։ Նիոնական ուժ։ Destruction.
Միան փոս գունավոր Հաջորդը կոչվում է 2-3 առաջ, գնացինք, 2-3 go. Պետք է երկուսը միասին ոնց խորանեն. Նախավերջի հրավառություններ և այժմ վերջինը։ Վերջինը կոչվում է Centennial Fountain. Oh, is that the last one? Centennial Fountain. We have some more, but we'll just do this last. Հարյուրամյակային. I think we should do them now. Fountain կամ աղբյուր. Հայուրամյակային ցայտ աղբյուր. Կրակ աղբյուր. Ցայտակրակ. Ահա եվ Հուլիսի, չորսի, 2023 թվականի վերջին հրավառությունը. Հանումը հասնում է իր ավարտին, մաղթում ենք բոլորի տուրախ տրամադրություններ, հաղողություն աշխարին, սեր, համերաշխություն։